Բարև ձեզ, Օրագիր Նյուզի եթերում օրակարգն է, տաղավարում այսօր հյուրընկալել ենք Մայր Հայաստան շարժման առաջնորդ Անդրանիկ Թևանյանին։ Բարև ձեզ, պարոն Թևանյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Շնորհակալ։ Պարոն Թևանյան, մեր զրույցը սկսենք Երևանի ավագանում Մայր Հայաստան խմբակցության անդամ Գևորգ Ստեփանյանի կնոջ մեքենան այրելու միջադեպից, որը տեղի ունեցել հենց այս գիշեր։ Որպես քաղաքական ուժի առաջնորդ ինչպես եք գնահատում այս միջադեպը եւ կասկածներ ունեք, այնուամենայնիվ կարող էր կանգնած լինել սրա հետևում։ Նախ ուզում եմ հայտարարել, որ Գևորգ Ստեփանյանը միջանձնային տիրույթում որևէ մեկի հետ հակասություն չունի, այսինքն խնդիրը անձնական տիրույթում չէ եւ մեր գնահատմամբ սա իր հասարակական քաղաքական գործունեությամբ պայմանավորված միջադեպ է եւ իր կարգավիճակից բխող միջադեպ, զազրելի եւ նողկալի արարք են առումով, որ անմիջապես Տամբակում փողոցի վրա կայանած մեքենան, որը գտնվում է պատուհանների մոտ տան եւ երեխաները հենց այդ կողմում են քնած եղել, շատ վախեցել են եւ ուղղակի այդ քստմնելի արարքը մենք գնահատում ենք որպես Հայաստանում ստեղծված այս անպատժելիության բեսպրեդել կոչվածի եւ հանցավորության խրախուսման հետևանք, որը մենք տեսանք նոր-նորքի թաղապետի հետ կապված, երբ որ փաստացի որևէ քաղաքական հետևանք չառաջացրեց դա եւ որևէ այսպես լուրջ գործընթաց մենք չտեսանք դրա հետ կապված, ճիշտ ասում են քրեական գործ է հարուցվել եւ այլն, բայց դժողների հանդեպ ավելի մեծ մեղադրանքի առաջադրված, քան ասենք ծեծողի հանդեպ, ծեծողների ավելի ճիշտ, որովհետեւ 90-ականների արատավոր երևույթներին ենք վերադառնում։ Այո, այս առումով այդ մթնոլորտի հետևանք է սա։ Իրավապահները ցանկության դեպքում կարող են արագ հայտնաբերել, որովհետեւ փողոցի վրա է կայանած եղել մեքենան, սեփական տան կողմից այդպես փողոց է հարում եւ այնտեղ տեսախցիկներ կան։ Այդ տեսախցիկների օգնությամբ կարծում եմ, որ կարող են բացահայտել, բայց մեր երկրում այնպիսի վիճակ է ստեղծված, որ ես ոչինչ չեմ բացահայտում, այսինքն ոչ մի լավատեսություն չկա այս առումով, սա ցույց է տալիս, որ Մայր Հայաստանի դեմ այդ գործողությունները, որը արվում են, նշանակում է, որ իշխանությունները անհանգստացած են եւ նաեւ շեղող գործողություններ են անում, հասարակությունը չի հասցնում մի հանցավոր երևույթի հետ առնչվել, երբ որ տեսնում է մեկ այլ հանցավոր երևույթ։ Մոռացության մատնեն այս ճանապարհով։ Այո, հանրային գործիչների հետ կապված այս գործողությունները մենք տեսնում ենք ու դրա համար էլ ասենք այս պատկերն է ստացվել, այնպես որ Նիկոլ Փաշինյանի Թավշյան եւ ոչ բռնին դարձել է ոչ Թավշա եւ բռնի։ Ինչպես բոլոր մյուս պարագաներում է իր մոտ ստացվել, այսինքն ստախոսությունը եւ ծուռ հայելիների թագավորությունը իր պարագայում արդեն օրինաչափություն է դարձել։ Անդրադառնանք նաև Նորքի թաղապետարանում օրերս տեղի ունեցած խմբակային ծեծին, դուք արդեն նշեցիք, որ մեղավորները պատասխանատվության չենթարկվեցին, դեռևս իսկ ծեծողներն էլ ծեծի ենթարկվողն էլ ավելի խիստ պատիժ կիրառվեց նրա նկատմամբ։ Ոչ թե կիրառվեց, այլ մեղադրանքը, որ առաջադրվել է, ոնց որ նա պետք է խուլիգանություն լիներ, բայց հակառակն է, էլի, առաջադրված։ Տիգրան Ավինյանը երեք հայտարարեց, որ չի պատրաստում դատավորի դեր ստանձնել եւ դատարանը կորոշի ով էր ճիշտ, ով էր սխալ։ Մենք կարող ենք եզրակացնել, որ Հանրապետություն կուսակցության շանտաժն աշխատեց ու Ավինյանը փաստացի վախեցավ պաշտոնանկ անել վերջինիս ներկայացուցիչ թաղապետին, որպեսզի հենց իրենց փխրուն ձեր խոսքով 2.5 միավորանոց կոալիցիան չփլուզվի այս ամենի հետևանքով։ Սա ոչ միայն ու ոչ այնքան Տիգրան Ավինյանի որոշումն էր, որքան Նիկոլ Փաշինյանի, եւ այդ շանտաժը ուղղված էր Նիկոլ Փաշինյանին, իսկ շանտաժը հետեւյալն էր, որ եթե մենք զրկվենք թալանի իրավունքից, կոռուպցիոն ռիսկեր ունենալու իրավունքից, դուք կզրկվեք կոալիցիոն գործընկերոջից, չնայած ասում են, որ մենք չենք լքի, այսպես Հետո Արամ Սարգսյանը փորձեց խմբագրել, բայց Մալաթիա Սևաստիայի ղեկավարը ավելի հստակ ասել էր ինչ կլինի։ Չէ, այն որ պաշտոններից կհրաժարվեին, այդպես հայտարարել էին, եւ դա էլ փաստորեն աշխատեց։ Ասեցին հանգած փորձեք մեր ընկերոջը կպնեք, մենք մեր դեմքը ցույց կտանք որն է, եւ Նիկոլ Փաշինյանը հիմա այնքան ծանր վիճակում է, որ ինքը գնաց փաստորեն հասարակական իմիջը կորցնելու, չնայած տեղ չկա կորցնելու, բայց եւս մեկ մասով կորցնելու ճանապարհով եւ նախընտրեց աթոռը պահպանելը
եւ այստեղ միայն քաղաքապետին չի վերաբերում հարցը, այլ վերաբերում է Երևան քաղաքի իշխանությանը ընդհանրապես։ Եթե կոալիցիան փլուզվի, ապա իրենք ինչ-ինչ հանգամանքներից ելնելով ստիպված են լինելու գնալ արտահերթ ընտրությունների Երևանում, իսկ այդ արտահերթ ընտրություններում իրենք գիտեն, որ կպարտվեն, դրա համար էլ վախենում են, օրինակ, եթե մենք վերցնենք մի քանի տարի առաջվա Նիկոլ Փաշինյանին, ապա այս դեպքում ինքը մի լավ շոու կսարքեր, կասեր, որ դատապարտում է եւ կգներ քաղաքական քայլեր, որպեսզի դիվիդենդներ հավաքեր։ Մանավանդ իշխանի ներկայացուցիչը չի։ Մի քիչ էլ էժան պոպուլիզմ կաներ, բայց այս դեպքում ինքը այսպես հլու հնազանդ ենթարկվեց այդ շանտաժին կամ ստվերային բանակցության արդյունքին եւ այդ ստվերային բանակցությունը ցույց տվեց, որ այսպես կոչված արևմտամետները նախ իրականում թրքաբարով վարկագիծ ունեն եւ իրենք բացարձակապես կապ չունեն արևմտյան ժողովրդավարական համամարտկային արժեքների հետ եւ երկրորդն էլ ցույց տվեցին, որ ընդհանուր կերակրամանը իրենց համար ավելի գերադասելի է, քան օրենքը, իրավունքը, մարդու իրավունքների պաշտպանությունը եւ այլն։ Ես հենց սրան եմ ուզում անդրադառնամ, Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչները պնդում են, որ ակտիվիստը ծեծի է ենթարկվել հանուն Հայաստանի ինքնիշխանության եւ այս ամենը կազմակերպվել է Ռուսաստանի կողմից, քանի որ նոր-նորքի թաղապետը ժամանակին այցելել էր Բուչա։ Ըստ ձեզ ինչու է տվյալ քաղաքական ուժը նման կերպ արժեզրկում Հայաստանի ինքնիշխանությունը եւ որքանով են այս պնդումները ձեր դիտարկմամբ ազդում մեր հանրության տրամադրությունների վրա։ Ճիշտ ասած, ուզում եմ հասկանալ, քանի չորքոտանի կա, որ կհավատա այդ պնդումներին, որ Ռուսաստանը կազմակերպել, որովհետև ինքը Բուչա է այցելել, փաստորեն այդ նոր-նորքի թաղապետը ռուսական շպիոն է, որովհետև ներազդել են իր վրա, որպեսզի ինքը այդ հանցագործությանը, խուլիգանությանը դիմի, որ հետո հասկանում եմ, բայց չէ, բայց որպեսզի Արամ Սարգսյանն էլ կարողանա այդ հայտարարությունը անի։ Արամ Սարգսյանը Վազգեն Սարգսյանի հիշատակն ու մարմինը դարձրել է առևտրի առարկա, կոմերսանտ մոտեցում է ցուցաբերում իր եղբոր հանդեպ, վարկաբեկում է իր եղբոր հեղինակությունը եւ անունը, բայց չի ամաչում, որովհետեւ դրա դիմաց դրված է փող, դրա դիմաց դրված է իշխանություն, դրա դիմաց դրված է իր շրջապատի թալանի իրավունք։ Այդ թալանի իրավունքի համար իրենք ինչ անհեթեթություններ ասես կձևակերպեն, որ արևմուտք ինքնիշխանություն, ընդ որում եթե նկատել եք 18 թվականից հետո այդ ինքնիշխանություն բառը ամենաշատն են օգտագործում Նիկոլ Փաշինյանն ու իր հարակից դրածոները, հաճախորդները եւ մյուսները, բայց ինչքան շատ են սրանք խոսում ինքնիշխանությունից, այնքան մենք կորցնում ենք այդ ինքնիշխանությունը եւ քանի որ սրիկաների վերջին հանգրվանը հայրենասիրությունն է, իրենք այդ վերջին հանգրվանում են հայտնված եւ այլ բան չունեն հասարակությանը տալու, քան ինքնիշխանության մասին իրենց կեղծ պնդումներն են եւ կեղծ լոզունգները։ Բայց կարող ենք նաեւ փաստել, որ հանրությանը այլևս չեն համոզում, եւ հենց Գյումրի ընտրությունները ցույց տվեցին, որ հիշյալ ուժը Եվրոդաշինքը անգամ անցորիկ շեմը չհաղթահարեց ու չհայտնվեց ավականիում։ Սա հենց դրա վկայությունն է։ Նաեւ դրա վկայությունն է, նաեւ ցույց է տալիս, որ այդ հաճախորդները իրենց դերակատարում արդեն չեն կարող իրականացնել, ժամկետ անցեն եւ այդ ապրանքը այլևս չի վաճառվում քաղաքական դաշտում։ Գյումրեցիներն էլ իրենց վարկագծով տեղը դրեցին Նիկոլ Փաշինյանին եւ իր դրածոներին ու նաեւ այդ ամեն ինչը հաշվի առնելով էր, որ Նիկոլ Փաշինյանը վախենում է ընտրական գործընթացներից, վախենում է քաղաքական պրոցեսներից, իրենց ձեռքին որ լիներ, իրենք ամեն ինչ կանեին, որպեսզի ընտրությունները ապաքաղաքականացվեին, դա իհարկե հիմարություն է քաղաքականության առումով, բայց իրենք հենց դա էլ անում են։ Հիմա այս ամեն ինչից ելնելով մենք կարող ենք ասել, որ Եվրոդաշինք կոչված այդ նախագիծը այլևս չի կարող աշխատել նաև համապետական մասշտաբով, դրա համար էլ Նիկոլ Փաշինյանը տվայտանքների մեջ է։ Այստեղ տեսեք ինչ խնդիր կար կոնկրետ թաղապետի գործողությունների եւ քաղաքական process-ների միջև։ Մի կողմից այսպես կոչված արևմտամետները հասկանում են, որ իրենք իմիջային կորուստ են ունենում եւ պետք է 26 թվականի կամ եթե արտահերթ լինի դրանից առաջ այդ տեղի ունեցող ընտրությունների ժամանակ իրենք քննադատական մոտեցում ցուցաբերեն Նիկոլ Փաշինյանին, որպեսզի կարողանան ձայներ հավաքել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին քննադատելը
այլևս սուպեր տրենդային է այն առումով, որ ինքը վարկանիշ չունի եւ մարդիկ ուղղակի ատում են, զզվում են Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունից, իրենից, այդ նեղտ խմբակից եւ այս առումով իրենք հասկանում են, որ պետք է քննադատեն, բայց մյուս կողմից եթե քննադատեն, տարանջատվեն եւ ընդդիմություն խաղան, կզրկվեն այն ֆինանսական հոսքերից, որը ապահովվում է Նիկոլ Փաշինյանի կողմից այդ նույն արևմտամետ կոչվածների համար։ Իրենք երկընտրանքի առաջ են կանգնած այս առումով, բայց երևի փողի ուժը ավելի մեծ է իրենց համար, քան ասենք վաղվա ինչ-ինչ քաղաքական process-ը եւ դա է պատճառը, որ մենք կանխատեսում ենք, որ ընդհանուր առմամբ Նիկոլ Փաշինյան նախագիծը որպես այդպեսին, որը մաքուր թուրքական նախագիծ արդեն հիմա կարող ենք այն անվանել, այդ նախագիծը ամբողջությամբ տապալված է։ Պարոն Թևանյան, ուզում եմ խոսենք նաև Գյումրիում ստեղծված իրավիճակի մասին, որտեղ ընտրությունների արդյունքում քաղաքացիական պայմանագիրը զրկվեց իշխանությունից, բայց այսօր արդեն տեղեկություն տարածվեց մամուլում, որ Մարտուն Գրիգորյանի թիմից փորձ է կատարվում ավականու անդամ գողանալ իշխանության կողմից, ինչ քայլեր պետք է ձեռնարկեն ընդդիմադիր ուժերը սա թույլ չտալու համար եւ հետագայում նմանատիպ միտումները թույլ չտալու համար, քանի որ կարող ենք փաստել, որ սա միակը չի լինելու եւ ինչ հետեւություններ պետք է անի հանրությունը այս ամենից։ Հետընտրական կեղծիքների գնալը Նիկոլ Փաշինյանի աշխատավոճն է, ինչ է դա նշանակում։ Արևույթ այսպես ձայների բաշխվածությունը, որը իրեն զրկում է իշխանությունից, հետո ինքը փորձում է կամ քրեական հետապնդումներով շտկել կամ անասնագողությամբ զբաղվել, կամ քրեական գործեր հարուցել, կամ այսպես այլ ոչ օրինական եւ ստվերային մեթոդների դիմել։ Նույնը հիմա երևի ուզում են անել Գյումրիում, հարաբերակցությունը այնտեղ 19-14-ի դեմ է, այսինքն 19 մանդատ ունեն ընդդիմադիրները Նիկոլ Փաշինյանին ընդդիմադիրները, իսկ 14 մանդատ քաղաքացիական պայմանագիրը։ Հիմա որպեսզի իրավիճակը իրենց օգտին փոխեն, իրենք առնվազն 3 մանդատ պետք է գողանան։ Դա նշանակում է նախ եւ առաջ գողություն գյումրեցիներից, որովհետեւ գյումրեցիները իրենց մեսիջով որոշել են, որ Նիկոլ Փաշինյանը պետք է իշխանազրկվի Գյումրիում, այսինքն քաղաքացիական պայմանագիրը չպետք է լինի կառավարման ղեկին։ Այս առումով նույնիսկ 14 մանդատը ես կասեի, որ իրենց ավելի շատ է եղել, որովհետեւ եթե վարչական ռեսուրսները չկիրառվեին այդպես անխնա եւ ապօրինաբար, իրենք հազիվ թե 14 մանդատ ունենային։ Ասում են դուք եք խաբել ընդդիմությանը, մարդկանցից ձայներ եք գողացել, 4 քաղաքական ուժերին նկատի ունեն եւ տվել են Վարդան Ղուկասյանին։ Եթե իմանային գյումրեցիները, որ դրանք տրվելու են Վարդան Ղուկասյանին, չէին քվեարկի տվյալ ուժերի օգտին։ Սուտ են ասում, որովհետեւ առնվազն Մայր Հայաստանի մասով կարող եմ ասել, որ մենք այո ձգտել ենք մաքսիմալ ձայների, որպեսզի մենք ստանձնենք կառավարման ղեկը, բայց նաեւ հայտարարել ենք ընտրություններից առաջ ընդ որում։ Այո, առաջ ենք խոսելու։ Շատ կարևոր է ասա արձանագրել, որ ընտրություններից առաջ ենք ասել, բայց եթե մեր առավելագույն խնդիրը չկարողանանք լուծել, ապա նվազագույն խնդիրը պետք է լինի ՔՊ-ին իշխանազրկումը, որի շրջանակներում մենք պատրաստ ենք օգնել այն ընդդիմադիր տեխնացուին, այն քաղաքական ուժին, որ առավելագույն ձայները կստանա ընդդիմադիր դաշտում, չհավաքնելով որևէ գործադիր պաշտոնի, այսինքն մենք ցույց ենք տվել, որ ոչ աթոռակռվի հարց ենք լուծում, ոչ էլ փորձում ենք դեստրուկտիվ ֆունկցիա կատարել։ Մյուս ուժերն էլ այդպիսի հայտարարություններ արել էին կամ ընտրություններից առաջ կամ ընտրությունների ընթացքում կամ էլ ընտրություններից հետո։ Հիմա այս պարագայում, եթե ձայների մեծամասնությունը անցել է որևէ ուժի, ապա դրա անվանական է, որ պետք է աջակցել, որպեսզի քաղաքացիական պայմանագիրը իշխանազրկվի, որովհետև մեզ համար հասկանալի է, որ մեր ընտրողների տեսակը, մտածողությունը, գաղափարները հաստատ տարբերվում են մյուսների գաղափարներից եւ մոտեցումներից, բայց մենք ասում ենք, որ եթե մենք այդ քանակի ձայներ չենք ստացել, հետեւաբար մեր նվազագույն խնդիրը պետք է լուծվի եւ մեր ընտրողները, ովքեր առաջին ռեակցիան տվել են, որ բա ինչու էսպես եղավ, մենք բացատրում ենք շատ հանգիստ, հիմա էլ ձեր լրատվամիջոցով կարող ենք միջոց դիտարկել որպես այդ բացատրության համար, որ մենք ուղղակի մեր նվազագույն խնդիրն ենք լուծել, որի մասին մենք հայտարարել ենք եւ այստեղ ընտրողները որևէ պարագայում իրենց խաբված չեն կարող զգալ, որովհետեւ մենք նախապես ասել ենք մեր գործողությունների բնույթը ինչպիսին պետք է լինի եւ դա էր պատճառը, որ մենք ընտրությունների ավարտից ժամեր անց շատ հստակ, այո, հենց առաջինը հստակ հայտարարություն արեցինք, որպեսզի այլևայլությունների տեղիք չկտան, նաև դրանով իսկ նպաստելով, որպեսզի
մյուսները եւս մնան այն բանաձևի շրջանակներում, որը որ քաղաքական է, որը որ տրամաբանական է եւ որի մասին որ իրենք խոսել են։ Ընդ որում այստեղ ընդդիմադիր 4 ուժերն էլ բացառել էին քաղաքացիական պայմանագրի հետ կոալիցիան, այսինքն չեն խաբել փաստացի իրենց աշտարակներին։ Բայց ի տարբերություն Երևանի, որ նույն Հանրապետություն կուսակցությունը բացառել էր, որ ԿՊ-ի հետ կոալիցիա կկազմի, բայց ընտրություններից հետո փաստացի նաեւ խաբել էին ու գնացին կոալիցիայի։ Իհարկե խաբել են, գնացին կոալիցիայի, գնացին պաշտոններ վերցնելու եւ թալանով զբաղվելու։ Ես գյումրեցիների մասով թեման շարունակելով ասեմ, որ հիմա կոնկրետ գյումրեցիներին չի հետաքրքրում, թե այսինչ այնինչին ինչպես միացավ, ինչու միացավ։ Իրենց հետաքրքրում է քաղաքի կյանքի բարելավումը, իրենց քաղաքի շինարարությունը եւ իրենց խնդիրների լուծումը եւ այս ուղղությամբ պետք է մենք բոլորս մտածենք։ Եթե քաղաքային նոր կառավարությունը, նոր իշխանությունը արդյունավետ աշխատի, այդ դեպքում որևէ մեկին չի հետաքրքրելու այս կամ այն ուժի ներկայացուցիչի անազգանունը։ Եթե արդյունավետ չաշխատի, այդ դեպքում արդեն խնդիրներ կառաջանան տվյալ թեմայի հետ կապված։ Այսինքն մենք բոլորս շահագրգռված պետք է լինենք, չէ՞ որ մեր սիրելի Գյումրին լինի ավելի բարեկեցիկ, մաքուր, ծաղկուն, քաղաքային խնդիրները լուծվեն, մարդկանց հետ կապված իրավունքները պաշտպանվեն, այն մասով ինչ մասով որ կարող է քաղաքապետարանը դա անել։ Այս հարցով պետք է մտածել, այս ուղղությամբ պետք է աշխատել եւ եթե այդտեղ մենք ստանում ենք նորմալ արդյունքներ, ես ես հավաստիացնում եմ գյումրեցիները որևէ պարագայում դժգոհ չեն մնալու այն քաղաքական process-ներից, որը մենք տեսել ենք արդեն եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի բոլորս էլ հաջողենք։ Ճիշտ է, մենք ուղղակի պատասխանատվություն չենք ստանձնել կառավարման համար, որովհետև կոալիցիա չենք կազմել, բայց դա չի նշանակում, որ մենք մի կողմ քաշված հետևելու ենք, թե ինչ է տեղի ունենում Գյումրիում։ Ընդհակառակը Մայր Հայաստան խմբակցությունը իր առաջարկներով, իր գործողություններով, իր գործունեությամբ նպաստելու է Գյումրիի վիճակի դրական փոփոխությանը։ Ինչ որ ճգնաժամեր են նախատեսում ԿՊԱ-ականները, զգուշացնում են, որ ճգնաժամ է սպասվում Գյումրիում։ Դե իրանք ճգնաժամ ուզում են հասունացնել, բայց իրենք ճգնաժամը արդեն առաջացրել են։ Մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ, օրինակ Գյումրիի այսօրվա վիճակը հետևանք է նաև 21 թվականին տեղի ունեցած Գյումրիի ավագանու ընտրության, երբ որ բոլորը էլի մասնակցում էին ընդդիմադիր հռետորաբանությամբ, հետո պարզվեց, որ Բալասանյան դաշինքը ուրեմն դաշինք է կազմում քաղաքացիական պայմանագրի։ Դե ճնշումներին կամ առևտրին չեմ կարող ասել, բայց ակնհայտորեն անտրամաբանական էր նրանց դաշինքը, մինչդեռ մյուս ուժերի հետ միանալով նույն Բալասանյան դաշինքը հանգիստ կարող էր իշխանություն կազմել, բայց ինքը որոշեց իշխանության հետ գնա։ Կար տեսակետ, որ իշխանության հետ գնալով կարող են կառավարության հետ արդյունավետ աշխատել, բյուջեից գումարները գան, բայց այդ բյուջեի գումարները նախատեսված են այսպես թե այնպես եւ եթե դու քեզ գյումրեցիներով ուժեղ ես զգում, դու կարող ես կռիվ տալ նաեւ կառավարության դեմ եւ ասել պահանջել այդ գումարների հատկացումը դոտացիաների մասով, այս ամեն ինչը դու կարող ես անել։ Հիմա 21 թվականին այդպես չեղավ, գնացին գործարքի ճանապարհով եւ ճգնաժամը տեղից է սկսվեց։ Հիմա ճգնաժամը իրենք ուզում են առաջացնել, որ աթոռ զավթեն, դրանից չի շահելու գյումրեցին։ Ես ցանկացած process-ում կուզենայի, որ բոլորիս ուշադրությունը լինի քաղաքացին։ Քաղաքացին այդ process-ից շահում է, թե տուժում է։ Օրինակ իմ պատկերացմամբ, եթե օրինակ Մայր Հայաստանը ստանձներ Գյումրու կառավարման ղեկը, մենք բազմաթիվ շերտերով լինելու ենք պրեսինգի տակ։ Ասենք այն առումով, որ կառավարությունն էր ուշադիր հետևելու, հասարակությունն էր հետևելու, մյուս քաղաքական ուժերն էին հետևելու, քաղաքացիական պայմանագիրն էր հետևելու եւ այստեղ մեր աշխատանքը կլիներ արդեն բազմաշերտ վերահսկողության ներքո, որը ավելի արդյունավետ կարող է դարձնել եւ ի վերջո տեղական ինքնակառավարման համակարգ կոչվածը դա այն է, որ հենց ինքնակառավարում պետք է լինի, եթե անպայման վերևից պետք է նշանակեն եւ եթե ՀՇ-ը ՀՇ-ական լինի, ՀԿ-ից է բոլորը ՀԿ-ական լինեն, հիմա էլ շուռ տված ԿՊԱ-ական են դարձել, դա ճիշտ չի, դա նշանակում է ոչնչացնել տեղական ինքնակառավարման համակարգը, իսկ դա էլ իր հերթին նշանակում է ոչնչացնել ժողովրդավարությունը, որովհետեւ ցանկացած իրական ժողովրդավարական process սկսվում է ներքևից։ Ուղիղ առնչություն ժողովրդավարության հետ ունի առաջին հերթին տեղական ինքնակառավարման համակարգը։
Պարոն Թևանյան, խոսենք նաև Երևանի խնդիրների մասին, թեպետ հանրային տրանսպորտում չվճարող քաղաքացիներին տուգանելու նախագիծը, որը դրվել է շրջանառության մեջ, ազգային ժողովում պետք է ընդունվեր, բայց կառավարությունը հետ կանչեց այս նախագծի քննարկումը 2 ամսով եւ այն հետաձգվեց։ Ձեր դիտարկմամբ այս իրողությունը ինչի մասին է վկայում, արդյոք ինչ որ բանից վախեցան իշխանությունները, դրա համար էլ ստիպված եղան հետ կանչել այս նախագիծը։ Տեսեք, տրանսպորտի հետ կապված ամենաակտիվը կամ ակտիվներից մեկը, ես անհամեստություն չանեմ, ասեմ, որ ամենաակտիվը Մայր Հայաստանն է զբաղվել եւ փողոցում, եւ հավաքանիում, եւ այլ հարթակներում մեդիատիրույթում մենք ակտիվորեն, դուք էլ որպես լրատվամիջոց հետևել եք, տեսել եք, ակտիվորեն պայքարել ենք թանկացման դեմ, երբ որ սկզբնական բերել էին 300 դրամ էին ուզում դարձնել, մեր պրեսինգի եւ ժողովրդի աջակցությամբ տեղի տվեցին, ասին դե լավ 150, բայց դա էլ հիմնավորված չէ, որովհետեւ մենք հիմնավորում ենք, որ 65, 67, 68 դրամի սահմաններում է տրանսպորտի ինքնարժեքը այն ուղևորահոսքերի թվով, որը մենք պաշտոնական աղբյուրներից ենք վերցնում եւ պատահական չի, որ իրենք խուսափում են ուղիղ բանավեճից։ Մեր պայքարը իհարկե շարունակեցինք նաեւ հիմա էլ մինչեւ հիմա շարունակվում է բոյկոտի տեսքով, մեր քաղաքացիները շարունակում են բոյկոտել, ճիշտ է կան նաև վճարողներ, բայց նաև չվճարողներ կան եւ դա երևում է թվերից ուղևորահոսքերի արձանագրված։ Եվ եթե քիչ լինեին չվճարողները, նման նախագծի կարիք չէր ստացվի։ Եթե բոյկոտը չստացվեր, իրենք նախագիծ չէին բերի, բայց այդ նախագծի հետ կապված Մայր Հայաստանը շարունակեց process-ը եւ մենք ամոթի միջանցք սարքեցինք ազգային ժողովի մոտ, նաև այդ ճնշման գործիքը կիրառեցինք, արդեն ԿՊԱ-ական падգամավորների դեմ ու նաև հանրային, այսպես ընդվզում է առաջացել դրա հետ կապված եւ իրենք էլ վախենում են մի կողմից դա կիրառեն, կարող է ավելի շատ փող հավաքեն, բայց մյուս կողմից էլ հանրությունը կարող է ընդվզի։ Դրա համար հետ են քաշել, այսպես պինգ-պոնգ են խաղում։ Մենք շարունակելու ենք իհարկե պայքարը սուղությամբ եւ գիտեք, որ 17000 ստորագրությամբ մենք նախագիծ էինք ներկայացրել համաձայն, որի տրանսպորտի գինը չպետք է լինի ավելի քան 100 դրամը։ Եվ շատ զավեշտալի իրավիճակի հանդիպեցինք Երևանի հավաքանիում, երբ որ մեծամասնությունը ուղղակի դալիճից փախավ, նույնիսկ նիստ վարողը փախավ, այսինքն իրենք չմասնակցեցին այդ քննարկման եւ իրավական առումով սա իհարկե խայտառակ կազուս է առաջացնում եւ հիմա ինչ պետք է fer նախագծի ճակատագիրը։ Նայեք, իրենք ուզում են, որ այդ նախագիծը, որ ներկայացրել են, իրենք նաև որպես տեղական վճար են սահմանել ուղևորափոխադրումը, այդ ուղևորցը սա դարձրել են տեղական վճար, իսկ հանրաքվեների մասին օրենսդրությունը թույլ չի տալիս տեղական վճարների մասով իրականացնել հանրաքվեն։ Հիմա մենք հետևում ենք իհարկե այդ օրենսդրական դաշտի զարգացումներին, որովհետև տեսեք երկամսյա եւ եռամսյա ժամկետներ գոյություն ունեն, երբ որ դու կարող ես արդեն երևանցիների ընտրական իրավունք ունեցողների 10%-ը հավաքել ստորագրության եւ հարցը դնել հանրաքվեի։ Հիմա մենք սպասում ենք այդ օրենսդրական դաշտի զարգացումներին, որ հասկանանք կարող ենք դա իրականացնել եւ տանել հարցը հանրաքվեի թե ոչ, որովհետեւ դու կարող ես գործընթացը սկսել, հետո պարզվի, որ դրա իրավունքը չունես։ ԿՊ-ից ամեն ինչ սպասելի է, իրենք ամեն մի լկտիության կամ այսպես հակաժողովրդական քայլերի կարող են գնալ, այս մասով դեռ մենք հետևում ենք օրենսդրական դաշտում տիրող իրադարձություններին եւ շարունակում ենք կոչ անել քաղաքացիներին, որպեսզի իրենք բոյկոտեն, չվճարեն թանկ ուղևորափոխադրման համար, իսկ որ դա թանկ է, իրենք էլ են ապացուցել իրենց փախուստով։ Երկու անգամ է իրենք փախնում են մեր տրանսպորտային նախագծից։ Մեկը 17000 քաղաքացուն արհամարեցին ստորագրությունը եւ չքննարկեցին հարցը։ Մյուսը մենք կասեցման որոշում էինք բերել, արդեն որպես հանձնաժողովում դրական եզրակացություն էր ստացել։ Այո, կասեցման որոշումը բերեցինք եւ այդ ժամանակ էլ էինք ուզում քննարկել, որ եկեք ձեր թվերը բերենք, իրար հետ վերցնենք այսպես հեռախոսով կամ կալկուլյատորով հաշվենք, ինչքան ուղևորահոսք կա, ինչքան ծախս կա, ինչ է կազմում գինը։ Իրենց տված թվերով որևէ պարագայում չի անցնում 100 դրամը, որևէ պարագայում չի անցնում։ Հիմա դրա համար իրենք քանի որ խուսափում են բովանդակային քննարկումից, դիմում են փախուստի օգնությանը, փախուստ շողուշենքից։ Անգամ 150 դրամով շատ ավելի քիչ գումար են հավաքում, քան նախկինում 100 դրամով։ Որովհետև մարդիկ բոյկոտում են եւ մարդիկ չեն վճարում։ Սա է պատճառը։ Եվ բացի դրանից ես ձեզ ասեմ, կա ստվեր հսկայական այդ Telcel համակարգի հետ կապված
տարբեր մենք ահազանգեր ունենք, թե ինչպես է աշխատում այդ համակարգը եւ բացի դա ես կուզենայի հատուկ նշել, որ տրանսպորտի հետ կապված հարցը միայն գնին չի վերաբերում։ Մարդիկ հասանելիություն չունեն տրանսպորտին։ Այդ մեծ ավտոբուսները Երևանը ինքը որոշակի խորություն ունի, չէ՞, թաղամասերը բոլորը չի որ կենտրոնական փողոցների մոտ են եւ մարդիկ հսկայական ճանապարհ են անցնում, որպեսզի այդ մեծ ավտոբուսին հասնեն եւ քանի որ այդ հոսքը շատանում է, կուտակվում է, տրանսպորտի քանակն էլ չի հերիքում այդ առումով։ Երկու խնդիր ենք ունենում մենք այստեղ։ Մեկը տրանսպորտը ուշ է աշխատում, այսինքն մարդիկ երկար են սպասում կանգառներում, եւ երկրորդը պիկ ժամերին խցկված են կերբեռնված են ավտոբուսները։ Այո, եւ այն որ ասում էին կզած վիճակում գազելներ եւ այլն, այդ գազելների առավելությունը այդ մասով էին, որ իրենք հասանալի են, այսինքն թաղամասերի մեջով փոքր փողոցներով էին ուրեմն կարողանում ուղևորափոխադրում ապահովել։ Ես կարծում եմ, որ տրանսպորտային համակարգի բարեփոխում կոչվածը պետք է լինի այն, որ նաև մենք մեծ տրանսպորտային միջոցներից բացի ունենանք փոքր տրանսպորտային միջոցներ, որոնք կարողանան այդ թաղամասերի բնակիչներին հասանելիություն ապահովել եւ նաև թեթևացնել այդ մեծերի բեռը։ Այսինքն, եթե ճիշտ սխեմաներ գծվեն եւ ճիշտ տրանսպորտային միջոցներ ներգրավվեն, այս դեպքում մենք տրանսպորտային համակարգը կարող ենք ասել, որ կարող է լավ աշխատել եւ հələ գնի մասին չեմ խոսում եւ գինն էլ անկախ նրանից թե ինչ է պետք է դոտացիայի ենթարկել, քանի որ սոցիալական ոլորտը եւ այս առումով այստեղ չի գործում։ Այո, այս առումով տեսեք, այս քաղաքապետարանը, որ ձևավորվել է իշխանությունը նորը 23-ից հետո, լավ մոռացված կամ լավ չմոռացված հինը, իրենք միայն թանկացումներ են բերել։ Այս պահին մենք դատական հայց ունենք կարմիր կետագծերով ավտոկայանատեղիների հետ կապված, դատական հայցը շահել ենք առաջին այցանում 24 թվականի հետ կապված այդ որոշումով, բայց սրանք այսպես թալանչական ուրեմն մողումներով շարունակեցին նույնը 25 թվականին ընդունել, դատական process-ը հիմա ավարտին որ հասնի, վերջնական որոշումներ ունենանք, մենք արդեն այդ 160,000 դրամը, որ սարքել են կարմիր կետագծերի համար, արդեն հետ ողորմյա կանենք եւ բոլոր վարորդները պետք է իմանան, որ արդեն իրենք կարող են անհատական հայցերով դիմել եւ ստանալ իրենց գումարները։ Իհարկե, այստեղ իրավական խնդիրներ կան, որի մասով մենք կօգնենք այդ խորհրդատվության մասով, բայց տվյալ դեպքում սկզբունքն է կարևորը, որ մենք ցույց տանք, որ չհիմնավորված եւ ոչ իրավաչափ որոշումներ են կայացվում։ Նույն աղբահանության հետ կապված, մարդիկ դժգոհում են գույքարկի հետ կապված, որ այդպես է, եթե գանք բիզնես դաշտ, փոքր բիզնեսի ներկայացուցիչները շրջանառության հետ կապված, շրջանառության հարկի հետ կապված խնդիրներ ունեն եւ համատարած է բանկային ռեկետի ենթարկվելու երևույթը։ Այսինքն մարդիկ դժգոհում են տոկոսադրույքներից եւ այն պայմաններից, որոնք դարձրել են իրենց բանկերի գերի։ Այս առումով Հայաստանում կենտրոնական բանկը ոչ թե պետք է այսպես կրավորական դիրք ընդունի, թեև ինքը ռեգուլյատորներ ունի բազմաթիվ, այլ պետք է ներազդի տոկոսադրույքների վրա եւ ընդհանրապես մեր բանկային համակարգի փիլիսոփայությունը պետք է փոխվի։ Ինքը տոկոսով փող տվողից պետք է վերածվի գործընկերոջ, աջակցող եւ այլ կառույցի, այլ ոչ թե միջնորդավճար վերցնող եւ տոկոսի տակ թողնող կառույց։ Անցած տարվա եւ այս տարվա թվերը, որ մենք նայում ենք բանկերի զուտ շահույթի մասով, մոտավորապես այս տարի ակնկալվում է, որ կարող է 1 միլիարդ լինել շահույթը, մաքուր, տարեկան 1 միլիարդ դոլար։ Անցած տարի 800-900 միլիոն դոլարի կարգի է եղել, իսկ սա աղքատ երկրում, երբ որ մարդիկ գներից սարսափած դուրս են գալիս խանութներից, այդ առաջին սպառման մասին է խոսքը, եւ ցածր թոշակների պայմաններում այս ամեն ինչը երբ որ մարդիկ տեսնում են եւ մյուս կողմից նայում են շահութաբերությունը, մենք հասկանում ենք, որ տնտեսական աճ կոչվածից շատ նեղ շրջանակ է շահել, տնտեսական աճն է պայմանավորված է եղել նրանով, որ ռուս-արևմտյան ուկրաինական այդ կոնֆլիկտի հետ կապված կան հնարավորություններ զուգահեռ էքսպորտի եւ նաեւ ռելոկանտների հոսք կա, որոնք գումարներ են ծախսում, այս առումով քարերի արտահանումը եւ այլն։ Այո, այդ ամեն ինչը նպաստում է, որպեսզի տնտեսական աճ թղթի վրա երևա, բայց զարգացում եւ իրական աճ հանրության լայն շերտերի համար չի լինում։
Նիկոլ Փաշինյանը նախկինում, երբ նման երևույթների հետ էին գործ ունենում, ինքը ասում էր, որ թալանում են մի փոքր մասը, մեծ մասի փոխարեն կարողանում է համախառն ներքին արդյունքը մսխել, հիմա իրանք նույն բանը անում են շատ ավելի գռեհիկ ձևով եւ ճակերտավոր հեղափոխական ձևով, այն առումով ճակերտներում, որ դա հեղափոխություն չի, դա ուղղակի խնդիրների խորացում է։ Եվ պարոն Թևանյան, հայտնի է, որ Արթուն ենք շարժումը նախաձեռնություն է սկսել, դիմելով ազգային ժողովի պատգամավորներին առաջարկում են Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց սկսել։ Անձամբ ինչպես եք վերաբերվում այս նախաձեռնությանը եւ իրատեսական համարում եք, որ իմպիչմենտի գործընթացը կկայանա մի խորհրդարանում, որտեղ մեծամասնություն են կազմում Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները։ Կարծում եմ ակնհայտ է, որ այս պահին իրատեսական չէ ցավոք սրտի իմպիչմենտի իրականացումը ու դրա նախաձեռնողները դա շատ լավ գիտեն։ Իմպիչմենտ, եթե մենք վերցնենք, ես առիթ ունեցել եմ ասելու, որ ոչ ֆորմալ առումով իմպիչմենտ տեղի ունեցել օրինակ 98 թվականին, երբ որ ուժայինները դուրս եկան նախագահի դեմ, երբ որ խորհրդարանում տեղի ունեցավ ուժերի վերաբաշխում եւ բոլորը դարձան երկրապահ։ Այն ժամանակ կար Վազգեն Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Սամվել Բաբայան, որոնք բավական ազդեցիկ էին եւ իշխանության ներսի համակարգի հետ կապված ունեին որոշումների կայացման հնարավորություններ եւ ըստ էության բոլոր ուժայինները դուրս էին եկել նախագահի դեմ, այսինքն իշխանությունը ճաք էր տվել շատ լուրջ, պարակտվել էր եւ այդ պարակտման պայմաններում նախագահը հրաժարականի գնաց, այսինքն եթե մենք այսօրվա լեզվով թարգմանենք, կարող ենք ասել իմպիչմենտ տեղի ունեցավ, բայց առանց այս կողմից նախաձեռնության կուլիսային իմպիչմենտ էր դա։ Մյուս դեպքերը մենք չգիտենք, թե ինչպես կարող է դա տեղ ունենալ, ասենք յուրօրինակ էր նաեւ 2018-ին տեղի ունեցածը, էլի դա կարող ենք համարել իմպիչմենտատիպ մի բան, երբ որ հանրային ճնշման միջոցով կամ գոնե առերևույթ այդպես հանրային ճնշման միջոցով իշխանությունը վարչապետը հրաժարական է տալիս եւ գալիս է ճակերտավոր ժողովրդի տեխնացուն։ Այն ժամանակ ոնե մտնոլորտը այնպեսին է, որ դա իրոք ժողովրդի տեխնացուն է եւ ժողովրդի մեջ իրոք պահանջ կար փոփոխությունների, որովհետեւ մարդիկ ուզում էին դեպի լավը փոխել իրենց կյանքը եւ հոգնել էին, չէին ուզում այդ նույն բարքերը շարունակվեն, մանավանդ նաև չէին ուզում երրորդ ժամկետ, որովհետև դա էլ խաղի կանոնի խախտում է հայաստանյան պայմաններում երրորդ ժամկետի գնալը դա լուրջ խնդիրներ է առաջացնում եւ այս առումով 18 թվականը նաև հենց դրա պատճառով տեղի ունեցավ, որ փորձ արվեց գնալ երրորդ ժամկետի։ Հիմա իմպիչմենտի գործընթացը ինչ նպատակով է արվում, եթե հայտնի է, որ չի հայտնվելու։ Պատրաստվում են ընտրությունների տարբեր շրջանակներ, պատրաստվում են ընտրությունների եւ դրա գիտեք, այստեղ մեծ կեղծիք կա, այսինքն նախաձեռնողները ովքեր են, ինչ նպատակ են հետապնդում եւ այլն, այս բոլորի առումով կարծում եմ, որ հանրային բաց խոսակցության կարիք կա, ակնհայտ է, որ դրա նպատակը ընտրություններից առաջ որոշ ուժերի դիրքավորումն է, ընդդիմության շարքում։ Ընդդիմության շարքում, այո, տիտղոսային ընդդիմության կռիվ տալու process է սա եւ նաեւ դիրքավորման այս առումով իհարկե լավ կլիներ, որ իմպիչմենտի միջոցով մենք կարողանայինք հեռացնել Նիկոլ Փաշինյանին, բայց այսօր տեսեք ես ինչու 98 թվականի եւ 2018 թվականի օրինակները բերեցի ու մի դեպքում եղել է շատ աշխուժ գեներացված փողոց եւ իշխանության ներսում պատրաստակամություն հանձնել իշխանությունը այդ փողոցին, դա էլ է կարեւոր։ Իշխանությունը ինքը ասաց, որ փողոցը ճիշտ է, ես սխալ եւ հանձնեց իշխանությունը ճակերտավոր փողոցին, իսկ 98 թվականին եղել է ներքին այնպիսի պայմանների ձևակերպումը, համաձայն որի նախագահը այլևս չի կարող շարունակել պաշտոնավարել, այսինքն ուժերի բալանսի փոփոխություն է տեղի ունեցել։ 2018 թվականին առերևույթ ընդդիմություն իշխանություն ուժերի բալանսի փոփոխություն է եղել, իսկ 98 թվականին ներիշխանական ուժերի բալանսի նախագահ եւ ուժայիններ։ Հա, ներիշխանական գումարած Ղարաբաղի իշխանություններ եւ Ղարաբաղի ուժային։ Այս պարագայում ոչ մեկը կա, ոչ մյուսը կա, այսինքն
երբ որ ԿՊԱ-ականները իրենց ձևակերպում են որպես ուսապարկեր, այդ ուսապարկերի վրա Նիկոլ Փաշինյանը կամ կոմպրոմատներ ունի, կամ վարկերի տակ է մտցրել, կամ էլ հսկայական ֆինանսական հոսքեր է ապահովում նրանց համար, իրենք, այսպես ասած, գերի են այդ միջավայրին, այդ մթնոլորտին, եւ իրենք պատասխանատվության են ենթարկվելու ցանկացած իրենք կրում են այդ պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի հետ։ Իհարկե կան մարդիկ, ովքեր չէին ուզենա, որ այսպիսի վիճակում հայտնվեր մեր երկիրը։ Ես համոզված եմ, որ Հայաստանի ուժային կառույցներում, պետական համակարգում, չինովնիկական շերտերում բավական լուրջ դժգոհություն կա Նիկոլ Փաշինյանից, բայց դա ըստ իս կարտահայտվի ընտրությունների ժամանակ, ինչպես որ Գյումրիում եղավ, մենք տեսանք բազմաթիվ օրինակներ գիտենք, երբ որ իշխանության ներսից կամ պետական ապարատից մարզպետարան կամ քաղաքապետարան տարբեր մարդիկ քվեարկել են ընդդիմության օգտին, ոչ ԿՊ-ի օգտին։ Հիմա այդ նույն պատկերը մենք ունենք նաև այսօրվա համապետական մասշտաբով իշխանության մեջ, բայց մի կողմից ուսապարկերը այդքան հնարավորություն եւ ցանկություն չունեն միանալու Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, բայց մյուս կողմից էլ իրենք հասկանում են, որ եթե հեռացվեցին, իրենք կարող են հեռանալ եւ հանրային ճնշումը չկա, իսկ հանրային ճնշումը ամենավառը արտահայտվում է տվյալ դեպքում ընտրությունների ժամանակ։ Պարոն Թևանյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Օրակարգն այսօր այսպիսին էր, այն ամփոփեցինք Մայր Հայաստան շարժման առաջնորդ Անդրանիկ Թևանյանի հետ։ Կհանդիպենք։